Honorable Mr. President of the Republic of Romania, Honorable Mr. Prime Minister, Honorable President of the National Assembly, dear ministers, excellencies, deputies, distinguished guests. It is with great honor that I welcome you to Yerevan for the second edition of the Yerevan Dialogue. We are deeply proud to host you in our capital for a forum that aspires to be more than a conference, a platform for reflection, cooperation, and foresight. You just watched on the screen how we portrayed some recent world-changing developments under the title Navigating the Unknown only 2 weeks ago. It is obvious how much of an update is needed in just 2 weeks, how many new significant events happened, and it is still unknown how these events will unfold tomorrow. While we witnessed certain positive and encouraging developments, we also observed how many deals were or were not agreed upon. It is still unknown how many hybrid attacks were carried out in just 14 days, how many homes were destroyed due to the ongoing conflicts, and how many lives were lost. This year's theme, Navigating the Unknown, speaks directly to the spirit of our time. The world is undergoing seismic changes in its geopolitics, its economies, its technologies, its climate. Nations are losing their compass in the current turmoil. And only one thing is certain about those changes. We all know that the path shaped by these changes and the final destination still remain a huge unknown. Over the past few years, we have been talking a lot about uncertainties, unusual phenomena and developments in the world, things that no one could believe would happen after World War II. The foundations of once established international order are under strain. Principles of international law, among others territorial integrity and inviolability of the borders, once held as sacred, have lost their weight. They seem now to be just beautiful words, coined in declarations and charters, very often useless. Alliances are losing their coherence, once unshakable bonds are shattering. Interests of former adversaries unexpectedly are getting closer, leaving the treaty-bound allies vulnerable and changing the mosaic. International consensus is fraying and rising geopolitical tensions. Rhetoric involving nuclear threats has re-emerged in global discourse, bringing back some of the deepest fears of the last century. The European Union, born as a regional economic integration community, but primarily as a peace project, is now considering a plan to rearm Europe, aiming at significant increase of defense budget. We are witnessing deep wounds of humanitarian crisis, where famine grips communities, supply chains are disrupted, and the shadows of terrorism, hate speech, and intolerance threaten the very fabric of human dignity and coexistence. Ethnic cleansing is not a distant horror. It is happening before our eyes. And we have seen it firsthand at our borders. The suffering in Ukraine and Gaza is not isolated. It also reflects broader systemic failures. What was once a phantom of a hybrid war now has become an undeniable reality. Disinformation and fake news become weapons capable of damaging the very fundamentals of democracy. Trade wars are intensifying, fueled by imposition of unprecedented tariffs. The race for mastering artificial intelligence increasingly leaves the ethical aspect behind, eliminating safeguards and bypassing oversight, thus deepening the unease over the unpredictable future. The search for new energy sources is accelerating, with the potential to reshape the global economy and the daily lives of millions. The climate no longer follows familiar patterns, melting one year, freezing the next.
So, humanity is facing a great unknown. Understandably, this creates an impression of chaos and provokes a sense of panic among individuals, among families, among nations. But this is not the first time we are passing through the unknown. Just recently, in the days of COVID-19 pandemic, the scale and fear of human loss surged dramatically and suddenly, transforming everything from interpersonal relationships and livelihoods to work structures and even the way we think. No one knew what the post-pandemic world would look like, yet the history reminds us that the world has faced such severe epidemics also before, on different scales and in different information age. The Black Death and the Spanish flu, to mention a few. The two world wars, despite their catastrophic human cost, stimulated technological innovations that revolutionized medicine, communication, and transportation. Today, artificial intelligence, which is transforming industries, eliminating professions, and redefining the nature of work itself, reminds us of the times of the Industrial Revolution, when the first manufacturing techniques appeared. Now, there's a simple fact that the Earth revolves around the sun was once a... Գույն հայտնագործություններ, որը մարտարավեր նետեց ողջ աշխարհ հայացքին։ Այս անհայտությունն այնքան անհավատալի եւ վախեցնող էր, որ տեսության կողմնակիցներից մեկին Ջորդանո Բրունոին անգամ այրեցին խարույկի վրա։ Երբ հայտնաբերվեցին նոր մայրցամաքներ եւ տարածքներ, ինչպիսին Ամերիկաներ, անհայտության եւս մեկ շերտ ավելացավ, վերաձևելով համաշխարհային գիտակցությունը։ Անհայտ օվկիանոսներ հատած ծովագնացներից մինչև մեր ամենավաղ նախնիները, որոնք դուրս էին գալիս իրենց ծանոթ որսորդական տարածքներից, մարդկությունը միշտ կանգնած է եղել անհայտության եզրագծին։ Անհայտության մեր հետազոտությունը սկիզբ է առնում վաղ Homo sapiens-ից, որը պատահաբար բացահայտեց շատ վտանգավոր անհայտության կրակի ուժը։ Այսպիսով, սա աշխարհի վերջը չէ։ Եվ եթե որոշ մարդիկ կարծում են, թե մենք մոտ ենք աշխարհի վերջին կամ ներկայիս իրականությունը նկարագրում են որպես այդպիսին, ապա հնարավոր է, որ սա պարզապես այն բազմաթիվ աշխարհի վերջերից մեկն է, որոնցից հետո մենք շարունակել ենք ապրել։ Մարդկությունը մշտապես ցուցադրել է այն, ինչ Նասիմ Նիկոլաս Թալեբը անվանում է հակափխրունություն։ Մենք ոչ միայն հաղթահարում ենք ստրես փորձությունները, այլև ուժեղացած ենք դուրս գալիս դրանցից։ Դիմացկունը դիմանում է ցնցումներին եւ մնում նույնը։ Հակափխրունը դառնում է ավելի լավը։ Դա կիրառելի է անգամ անձնական մակարդակում։ Մեզնից յուրաքանչյուրը ավելի ուժեղ եւ հակափխրուն է դարձել որոշակի ճգնաժամ, ցնցում կամ անձնական ողբերգություն հաղթահարելուց հետո։ Մենք վախեցել ենք գիտական առաջընթացից, սակայն արդյունքում հայտնվել ենք ավելի հարմարավետ միջավայրերում, ապրել ավելի առողջ եւ ավելի երկար։ Մենք ավելի շատ գիտելիք, ավելի լավ գործիքներ եւ ավելի ուժեղ միջոցներ ունենք աշխարհով միմյանց կապակցվելու համար, քան երբևէ։ Եվ իսկապես բազմաթիվ առումներով մենք այսօր ապրում ենք մարդկության պատմության ամենաառաջադեմ դարաշրջանում։ Եվ այո, այսօր մեր առաջ ծառացած անորոշությունը մեծ է, բայց մենք ավելի պատրաստված ենք, քան երբևէ նախկինում, քան նախորդ որևէ սերունդ։ Ավելին, տեկտոնական փոփոխությունները նաև հնարավորություններ են բացում առաջադիմական զարգացման համար։ Եթե մենք բավականաչափ խելացի եւ իմաստուն լինենք առաջ խաղացման ուղին լուսավորելու եւ անհայտության միջով նավարկելու համար։ Սիրելի բարեկամներ, Հայաստանը հստակորեն նախանշել է առաջ շարժվելու ուղին։ Հաղթահարել առճակատումը եւ խորացնել համագործակցությունը, ամրապնդել կապակցվածությունը եւ խթանել կայուն տնտեսական աճը, բարելավել հարմարվողականությունը եւ նորարարությունը, ամրապնդել ժողովրդավարությունը եւ իրավունքի գերակայությունը, կենտրոնանալով մարդկային կապիտալի զարգացման վրա։ Մեր քաղաքացիների համար նման միջավայր ստեղծելը Հայաստանի համար ռազմավարական առաջնահերթություն է։ Եվ նույն ժամանակ մենք համարում ենք, որ մեր առջև բացվող նոր հնարավորությունները կախված են միջազգային իրավունքի նկատմամբ հարգանքի վերականգնումից, ամրապնդելով սիներգիան բարոյական կողմնացույցի եւ հիմնական արժեքներին հավատարմության միջև եւ համարձակ որոշումներ կայացնելու ունակությունից։ Մեր տարածաշրջանում մենք վճռորոշ ընտրություն ենք կատարում։
կառուցել ապագա, որը ձևավորողը ոչ թե անցյալի վիրավորանքն է, այլև լավատեսությամբ եւ հույսով լի տեսլականը, որը խարսխված է իրական հնարավորությունների վրա։ Պատմությունը հայտնի է։ Այն չի կարող մոռացվել։ Այն չի կարող վերաշարադրվել, այդ թվում կեղծ պատմույթների միջոցով, ինչպիսիք ոմանք կձգտեն տարածել, եւ թեպետ սպիները մնում են եւ ամոքումն ընթացքի մեջ է, մենք պետք է առաջ շարժվենք դեպի ավելի լավ ապագա։ Այնուամենայնիվ մենք գիտենք, որ խաղաղությունը հեշտությամբ չի տրվում։ Այն շարունակական գործընթաց է, որն առաջ է մղվում խիզախ դիվանագիտությամբ, փոխըմբռնմամբ եւ վստահության կառուցմամբ։ Հայաստանի տեսլականը հստակ է։ Մեր հարևաններից երկուսի հետ հարաբերությունների կարգավորում միմյանց ինքնիշխանության նկատմամբ լիակատար հարգանքով եւ տարածքային ամբողջականության նկատմամբ լիակատար հարգանքով եւ որևէ մեկի կողմից ներկայացվող տարածքային պահանջների անվերապահ մերժմամբ, ինչպես նաեւ մյուսների հետ ունեցած ավանդական բարիդրացիական հարաբերությունների խորացում։ Նավարկելով հարաբող աշխարհակաղակական լանդշաֆտում Հայաստանը շարունակում է անսասան մնալ տարածաշրջանի ծանդին իր ունեցած գործընկերությունների ամրապնդման հարցում։ Ամուր եւ ռազմավարական գործընկերություններ ենք հաստատել Միացյալ Նահանգներից մինչեւ ամբողջ Եվրոպա եւ Ասիայի տարածքում։ Միևնույն ժամանակ ակտիվորեն խթանել են կընդլայնված ավելի լայն կապակցվածությունը, ճանաչելով մեր երկրի եզակի դիրքը քաղաքակրթությունների եւ առևտրի իսկական խաչմերուկում։ Մենք հավասարապես հանձնառու ենք մեր ներդրումն ունենալու համընդհանուր մարտահրավերներին դիմակայելու ուղղությամբ գործադրվող գլոբալ ջանքերի մեջ։ Կենսաբազմազանության հարցերով COP17-ը Երևանում անցկացնելու համար Հայաստանի հաջողված հայտը, ինչպես նաև վերջերս հայտարարված Եվրոպական քաղաքական համայնքի 2026-ի գարնանը կայանալի գագաթնաժողովը վկայում են միջազգային ասպարեզում մեր աճող պատասխանատվության եւ ներգրավվածության մասին։ Հարգելի հյուրեր, այսօր մենք հրավիրել ենք որոշում կայացնողներին, մտածողներին, ակտիվիստներին եւ ձեռնարկատերերին ոչ միայն գաղափարներ փոխանակելու, այլև իրագործելի հեռանկարներ ձևավորելու համար։ Այս տալիչում, որտեղ հավաքվել են տարբեր ազգերի եւ ոլորտների ներկայացուցիչներ, մենք ունենք գաղափարներ, որոնք նախատեսված են ոչ միայն ապագային արձագանքելու, այլև ապագան կերտելու համար։ Երևանյան երկխոսությունը կարող է խթանել տարամիտվող, բայց միևնույն ժամանակ նաև զուգամիտվելու ներուժով հղի պատասխաններ, եւ որ ավելի կարեւոր է առաջարկել կոնկրետ բանաձևեր եւ լուծումներ։ Զարմանալի չէ, որ այս տարի մենք հատուկ հարթակ ենք տրամադրել երիտասարդներին իդեմս երիտասարդ գործընկերներ ծրագրի։ Երիտասարդ առաջնորդների տեսակետները ոչ միայն արժեքավոր են, այլև կենսականորեն կարևոր։ Նրանք, ովքեր ժառանգելու են վաղվա աշխարհը, թարմ մոտեցումներ են բերում այսօրվա մարտահրավերներին։ Մեզ պետք են նրանց հենց այդ որակները՝ քաջատեղյակությունը, թվանշային աշխարհին, գլոբալ մակարդակով կապակցվածությունը եւ նորարարական մտածողությունը։ Ամփոփելով կցանկանայի նշել հետեւյալը. անհայտության միջով նավարկելը միայնակ ջանք չէ։ Դա համատեղ ճանապարհորդություն է։ Հայաստանը ձեռք է մեկնում բոլոր նրանց, ովքեր պատրաստ են քայլել այս ճանապարհով ազնվությամբ, երևակայությամբ եւ աշխարհի մասին այնպիսի ընդհանուր տեսլականով, որը մեկուսացման փոխարեն ողջունում է ներառումը, չիմացության փոխարեն իմաստնությունը, իսկ արճակատման փոխարեն համագործակցությունը։ Այս երկու օրերի ընթացքում բոլորիս մաղթում եմ մտախոհ եւ ազդեցիկ զրույցներ։ Շնորհակալություն։